Հաճպարության իմ ամենասիրելի ճյուղը մենտալիզմն է, որը իր մեջ ներառում է հոգեբանական էքսպերիմենտները, էքստրասենսոր ունակությունների պայծառատեսության տելեկինեզի ցուցադրումը։ Եվ քանի որ մարդկանց հետ շփվելով կարելի է նրանց ներշնչել որոշակի մտքեր, անցորդներին խնդրեցի զանգեն իրենց հարազատ մարդկանց ու խնդրեն, որ բարձրաձայն ցանկացած խաղակարդ անվանեն։ Բարի օր, ես Գագիկ Դանիելյանն եմ և ես աճպահար եմ։ Պետք է մի հատ մտերիմ մարդու հիշեք, զանգեք ու բարձրաձայն միացնեք բարձրախոսը ու խնդրեք, որ մի հատ ցանկացած քարտ ասի։ Ուչ, մի հատ քարտ ասա ցանկացած։ Ցանկացած քարտ? Հա, մի ասա ինչ, ուղակի ես։ Բանկային քարտի մասին, հա? Կյանք։ Չէ, իվանց բաց հատրեմ, որ հասկանա։ Խաղային քարտի, ցանկացած թիվ և տեսակ։ Յոթ։ Յոթ ինչ։ Յոթ։ Գարի։ Չէ, մի բարկեն ես ասում, սրտի յոթ։ Սրտի յոթ, օքեյ։ Հանջո։ Տեսեք, ես խաղակարտերի մեջ, ես նախորդ միայն մեկ կարտ, վերսա շրջել դրել եմ։ Դուք մոտ եք, հա, իմ ընկերուհու հետ։ Բամ, ամեն ինչ այնտեղ կանեմ, ոնց ասեցի այստեղ, միայն մեկ կարտ, խաղակարտերը տեսնեմ, ուղղակի շրջածա։ Մի հատ էլ ասեք, ձեր ընկերուհին ինչ էր ասում։ Հանգեմ ասի էլի, սրտի էլ։ Ու պատա բարդը ոչ միակ շրջած կարտենց, սրտի, յոտնը։ Մենք պայմանավորվել էինք ձեր ընկերուհու հետ, ու մեկ զանգում։ Պապերս։ Ու խաղակարտերը սենց պահում եմ, որ ոչ մի բան չփոխեմ։ Կարտի խաղակարտերից մեկը թվով ու իրա նշանով ասա։ Քյապի յոթ։ Լավ, մերսի։ Տեսեք, ցանկացած խաղակարտ կարող էր ասվել։ Այստեղ նախորդ ես միայն մեկ կարտ, վերցա շրջել դրել եմ։ Ձեր պապայի ինտուիցիան շատ լավ էր, ոնց որ թե աշխատում։ Ամեն ինչ շատ դանդաղ կանեմ։ Միայն մեկ կարտ, նախորդ շրջած էր։ Հիմա դուք բարձրաձայն կասեք ինչ խաղակարտ։ Քյապի յոթ, ձեր պապան էր ասում։ Անհավանական է, չէ՞, բայց միակ շրջած կարտը հենց քյապի յոթն է։ Սրտի վալետ։ Ոչ, հենց սրտի վալետն է շրջած։ Ոնց։ Չգիտեմ, ձեր մամայից հարցրեք, պայմանավորվել էինք։ Հաստատ։ Մարդիկ իմանալով, որ զբաղվում եմ աճպարությամբ, հաճախ է լինում, որ խնդրում են առանց նախապատրաստվելու ցուցադրեմ ինչ-որ հնարք։ Ու շատ ավելի հետաքրքիր է լինում, երբ հոգեբանական հնարքները փորձարկում եմ հենց հոգեբանների հետ։ Փակում եք ու ցանկացած մարդ առաջ եք տալիս։ Տեսեք, ցանկացած մարդ կարող էիք առաջ տայիք, այստեղ ոնց ասեցի, մի հատ գուշակություն էի գրել ու հենց գրել էի ճկուտ։ Հիմա դուք ձեռքը բացում եք, ձեր համար էլ մի հատ գուշակություն կգրեմ սեղ, երբ ասեմ որոշակի քանակով մատեր գիջացնեք, ըստ ձեր ցանկության։ Այս ձեր ամենապարզ հետապն է։ Այս որոշակի քանակության մատեր ըստ ձեր ցանկության գիջացնեք, մեկ, երկու մատ, ոնց ասեցի այստեղ մի գուշակություն եմ գրել, հենց երկու մատ։ Հա, սկսել ենք ձեր հոգեբանության հետ աշխատել։ Հոգեբանության շատ ավելի հետաքրքիր։ Թղթադրամը ես եմ տալիս, թե դուք եք տալիս։ Որ հատուկ ինչ-որ բան չօգտագործենք, բացում եք մինչև վերջ։ Երկարությամբ ծալեք։ Չէ։ Հա, այստեղից ծալեք։ Զտակելու եք, չէ։ Ու առաջին ռեզինով ծում եք, բերում եք, բռնեք։ Տեսեք, հիմա առաջին ռեզինի վրա է, ճիշտ է։ Այո։ Դուք պինդ պահեք, բայց չթողեք։ Պահել եմ։
5 պայել եք, բայց ինքը արդեն երկրորդի վրա է։ Ոայ, ես ոնց, մի վայր կյան։ Չգիտեմ, հիմա երկրորդի վրա է, տեսնում եք, մի քիչ բարձր պայեք, որ լավ երևա։ Ռեզիններն է ստուգեք, թղթադրամն է ստուգեք։ Թղթադրամը ստուգացա։ Թղթադրամը ստուգացա։ Աշուտ արեքս է գրպան, ինչքան չէ անհետացել։ Կարարան հետոր է։ Նոր հորեր։ Վերջերս ծանոթացա մեկ հոգու հետ, ով այնքան կենթանասեր էր, որ նույնիսկ հեռախոսի մեջ էր նրանց պահում։ Ես էլ փորձեցի նրանից օրինակ վերցնել։ Կենթայիններ սիրում եք։ Շատ։ Ես ենք հեռախոսում։ Բամ ձեր ձեռքը նկարեմ մի հատ։ Դնեմ ստեր։ Հեսա կտեսնեք Սամվելիկին, Սամվելիկն է ինքը, հեսա գալիս ամտնում է Սամվելիկը։ Լեզի վաղեցի սիրեք։ Սամվելիկ, արի, արի, նույնիսկ ինքը շատ ասիրում, որ իրան մատով խաղում եմ իրա հետ։ Ու նկարել էի, նկարա, ու նորից Սամվելիկ, արի, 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 Սամվելիկ, արի, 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 տես նույնիսկ կարա իմ ձերքում դնեմ, դու փորձես քո ձերքով կանչես Սամվելիկին, չէ, սենց կանչես են։ Սամվելիկ գնախշում։ Կոպը Լավներ, չէ Սամվելիկը։ Կան որոշակի աճ պարական հնարքներ, որոնց գաղտնիքները բացահայտված են հասարակության լայն շրջանակների մոտ, և հիմա կցուցադրեմ դրանցից մեկը։ Սիրելի հեռուստադիտող, հիմա կցուցադրեմ հնարք, որի գաղտնիքը դուք հաստատ գիտեք, կամ եթե չգիտեք, հիմա կբացահայտեմ այն հատուկ ձեր համար։ Վերցնում ենք մի քանի մատիտ ու կսում ենք իմ էլեկտրականացված ուսին, դնում եմ իմ ձեռքի վրա, պինդ սխմում եմ իմ ձեռքից ու բնականաբար իրանք կմնան այսինց։ Գիտեմ, որ ձեզնից շատերը հիմա գիտեն գաղտնիքը ու հիմա ասում են ու բացահայտում են, հիմա ես էլ այն կբացահայտեմ։ Ովքեր չեն իմացել նախորոք գաղտնիքը, հիմա ուզում են, որ ծափա արեք։ Երբեմն լինում է ուշադիր հանդիսատես, և նույնիսկ նախորոք գաղտնիքը չիմանալու դեպքում հաշվում ու տեսնում է, որ մեկ մատ բացակայում է։ Ինչ անենք, եթե մատերը հաշվում են ու տեսնում են, որ մեկ մատ պակասում է։ Այն դեպքում պետք է ցուցամատը բերենք այս կողմ ու պահենք բութով, բայց ոչ թե այս բութով, այլ այս մի բութով, իրանք միևնույն է կմնան։ Մի հատ խաղաքարտ եք ընտրում ըստ ձեր ցանկության, որ ուզում եք։ Վերցրեք, նայեք, հիշեք, կարևոր է ես չտեսնեմ, կամերային էլ ցույց տվեք, դրեք, թողենք իրան ինչ-որ մի տեղ, ձեռք պահեք։ Խաղաքարտերը գտնելու իրական շատ տարբեր եղանակներ կան, մի հատ կչտեսնեք, գիտեք ինչ եղավ, այն որ խաղաքարտերը կարմիր էին իսկ այսօր ցուրտը, մի հատ խաղաքարտ ուղղակի եղանակին համահունչ արդեն կապտում է։ Դուք որ խաղաքարտ ուզեցել վերցրել եք, հիմա բարձրաձայն ասեք այն խաղաքարտը, որը վերցրել էիք։ Խաչիվալետ։ Խաչիվալետ ու միակ կապույտ խաղաքարտ արդեն խաչիվալետ։ Խաչնայես, դուք կարա եք ցանկացած վերցնեիք, ձեռք պահեք մի քիչ ներքև, շատ լավ։ Խաչիվալետ թողում եմ ձեր ձեռքում, հիմա ձեր հերթն է արդեն, մի հատ որոշում եք, դուք եք կայացնում, թերթում եմ, չէ, ուղղակի ասեք ստոպ, ես պտտվեմ, էլի չտեսնեմ, հիշեք, նայեք, հիշեք, կամերային էլ ցույց տամ, թողենք էլի ստեղ, ոնց պետքա գտնեինք խաղաքարտը, ոնց պետքա կապտացնեինք, մրցցնեինք, չտեսնենք ու նորից մի հատ խաղաքարտ։
Ինչ անում? Դառնում է կապույտ։ Մի հատ էլ նայենք։ Չէ, իրականում չի դառնում կապույտ, գիտեք ինչի։ Ձեր քարտը բարձրացնեք, ասեք։ Քյապի բանը։ Մի հատ կապույտ քարտը երիկա չեմ ես։ Ձեր քարտը արդեն կապույտ դայտում է այստեղ։ Ես բան չեմ արել։ Նոր պայմանավորվել էինք, փողը վերջում կտան։ Փողեք։ Ձեր քարտը կասեք։ Վառի 4։ Մի հատ կապույտ քարտը հերիքա, չէ՞։ Շնորհակ։ Կանաչ պարարական հնարքներ, որոնք հիմնվում են տեսողական խապկանքի վրա։ Հիմա տեղափոխվենք հաղորդման ամենաանկեղծ հատված ու տեսնենք, թե երեխաները ոնց արձագանքեցին այս տեսողական խապկանքին։ Աբրագեդաբրա։ Ուրա։ Չաչաստան կլամնայի, Միատել։ Քան նկասես։ Խալացյան Մերի։ Խալացյան Մերի։ Ամելի։ Սերգեյ։ Անահիտ։ Փոկուշով եմ եկել։ Փոկուշով ես եկել ու ինչ ենք անելու հիմա։ Կախտական հայտիկա ֆոկուսներ ես անում։ Ինչ ֆոկուս ես տեսել։ Տեսել եմ որ վերևակայժները իր ձեռը մենակ մի հատ թեդա արծապում է։ Իսկ ուրիշ ինչ ես տեսել։ Դիքատար ֆոկուսներ, օրինակ դրա ջրով է։ Ձեռքերը բացում էր ու ջրից դուրս էր գալիս։ Հա։ Բարեն, փողը դնում են ձեռքին, հետո վրացնում են կախարդական փայտիկով ֆոկուսն անում, չկա։ Բացի դա ինչ որ բացում էր ձեռքերը, ինչ որ բաներ անում, ուրիշ ինչ ես տեսել։ Տեսել եմ որ գլուխն էլ է փորձում ազատել։ Ինչ կախարդական բառեր դիտես։ Ֆոկուս նկաստրել է։ Ֆոկուս, ֆոկուս։ Մի քանի հատակին ուրիշ գիտեմ։ Կասես։ Հարի Փոթերի։ Ասա։ Էքսպելիամոս։ Աբրակադաբրա։ Ու այդ երկուսը գիտես։ Ասացի որ դու էլ ֆոկուս գիտես։ Այո։ Ինչ ֆոկուս գիտես։ Կարթերով։ Կարթերով ֆոկուս գիտես։ Ցույց կտաս ինձ։ Այո։ Մտքիս մեջ մի հատ քարտ պետք է պահես, բայց ինչ չասես, ես վերջում կասեմ։ Մտքիս մեջ մի հատ քարտ պահեմ, ինչ չասես։ Լավ։ Կարող է չտասեի, բայց կանեմ։ Լավ, փորձի, հա։ Ո՞նց արի։ Շատ հեշտ։ Այդ ո՞նց։ Մինչև քո ֆոկուսների գաղտնիքը չհասես, չեմ ասի։ Այ ապրես, ամեն ճիշտ ուղու վրա ես։ Գաղտնիքները երբեք չբացահայտես։ Ում գրպանը գիտես ինչ կար։ Հարդական փայտի։ Սենց ես անում, ասում ես ֆոկուս մոկուս տրուլալա։ Ու ինչ ուզում ես լինում, ի՞նչ կուզենայիր որ լիներ։ Պարոհի ու դասնակար, որ դասնակարը նվաճի պարոհիներն էլ պարան։ Իսկ դու երկես։ Կախարդական փայտիկով վերցնում ես։ Երբ որ կախարդական փայտիկով սենց ես անում, ասում ես ֆոկուս փոկուս, ի՞նչ ուզում ես լինում, ի՞նչ կուզենայիր որ լինի։
կուզենայի, որ մայրիկին սատ-սատ փողեր ունենար։ Դες ունենք սա երկու հատ ձեզկաներ։ Դու պետք է ասես իրանցից որն է ավելի մեծ։ Ինչ գույնի են, իրանց գույները ասա։ Դեղին։ Իսկ ես մեկը։ Կարմիր։ Հիմա կարմիրն է, մեզ թե դեղինը։ Դեղինը։ Դեղինն է մեծ։ Հիմա ասելու ես ֆոկուս ֆոկուս խփես այս սրան ու իրանք պետքա փոխվեն։ Ֆոկուս ֆոկուս։ Իսկ հիմա որն է ավելի մեծ։ Կարմիրը։ Ֆոկուս մեկս ելել է։ Հիմա որն է ավելի մեծ։ Կարմիրը։ Արդեն կարմիրը։ Մի հատ փորձենք խփի։ Ֆոկուս մեկս ելել է։ Հիմա։ Դեղինը։ Մի հատ էլ։ Ֆոկուս մեկս ելել է։ Հիմա։ Կարմիրը։ Հիմա ավելի կարմիրը։ Բայց բա ո՞նց է սանողը, այնպես արագ փոխվում է։ Դասարանում սովորել եմ դրա համար։ Դասարանում ասել են կախարդական փայտիկով սենց արա ֆոկուս փոկուս ու փոխվելու են։ Մեկը մեծանալու է, մյուսը փոքրանա։ Հա։ Այդ որ դասարանը։ Կեսալացան բանչարեն մենակ իրանք զազվեցին։ Իսկ կարող է Հոգվարտս ես գնում, որ իրանք կախարդական բառեր են սովորացնում քեզ։ Չէ, դասարանում ասում են մերի մի հատ խփի, դες որն է մեծ։ Ու խփում ես փոխվում են։ Խփում ես գրատախտակը փոքրանում, հա, դե դրդել մեծանում։ Դե դրս մեծանում, այ ժամանում անկեր խալաթյաներ։ Իսկ ինչ գնահատականներ են դնում։ 19 Թե երկուս են դնում, դու սենց ես անում 10-ը դառնում։ Չէ, երկուս են դնում է, այ ընկեր Խալաթյանը գնում է թաքուն, այ անում եմ 10-ը դառնում։ Որն է ավելի մեծ։ Դեղինը։ Իսկ հիմա։ Կամիա։ Աբրագեդաբրա։ Հիմա որն է ավելի մեծ։ Դեղինը։ Գնահատական ստանալուց էլ է ստենց անում, որ երկուս են դնում, ստենց ես անում, տասա դառնում, մեծ անում, հա։ Եթե ցանկանում եք, որ ձեր երեխաները նույնպես մասնակցեն մեր հաղորդմանը, ապա գրեք մեր Facebook-յան էջին, ինչպես նաև բաժանորդագրվեք Երկիր Մեդիայի Facebook-յան և YouTube-յան ալիքներին, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից։Ցիկապի 4-ից։ Ըստ ձեր ցանկության, որին ուզում եք։ Ուղակի կպեք, վերցրեք նայեք, հիշում եք բացի որից պետք է ընտրեիք, բացի ցիկապի 4-ից պետք է ընտրեիք։ Սմա ձեզ ցիկապի 4-ն է ստացյուն։